Հայաստանի 1000 խոշոր հարկվճարողների ցանկում 2025 թվականի հունվար-սեպտեմբերի տվյալներով 70-րդ հորիզոնականը զբաղեցնում է ավտոմեքենաների ներմուծում եւ վաճառք իրականացնող Ավանգարդ Մոթորս սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ 9 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 3 միլիարդ 820 միլիոն 221 հազար դրամ հարկեր եւ տուրքեր։ Մասնավորապես 668 միլիոն 803 հազար դրամ հարկերի գծով են վճարել, 3 միլիարդ 151 միլիոն 418 հազար դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 127 միլիոն 727 հազար դրամ շահութ հարկի գծով է վճարել, 155 միլիոն 998 հազար դրամ եկամտային հարկի գծով, 2 միլիարդ 262 միլիոն 29 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 6 միլիոն 74 հազար դրամ ակցիզային հարկի գծով եւ 1 միլիարդ 268 միլիոն 393 հազար դրամ այլ հարկեր եւ վճարներ են մուտք արել պետական բյուջե։